Ողջույն սիրելի հեռուստադիտող։ US Armenia հեռուստալիքի եթերում է բազմակետ շոու ծրագիրը։ Այո, այո, եթերում է բազմակետը եւ մենք կրկին անգամ ուրախ ենք ձեզ ասելու բարի երեկո։ Եթե ունեք խնդիրներ եւ ձեզ ուզող հարցեր կամ պարզապես ցանկանում եք մասնակցել մեր հաղորդմանը, կարող եք գրել մեր ինտերնետային հասցեին, որն է bazmaket@yahoo.com։ Իսկ գովազդների համար խնդրում ենք զանգահարել 818-220-0807։ Մեր հաղորդումը հովանավորում է Զեյթուն նպարատունը իր համեղ եւ թարմ սննդամթերքի, քաղցրավենիքի եւ մուսամթերքի տեսականիներով։ Զեյթուն նպարատունը գտնվում է Նորթ Հոլիվուդում եւ Հոլիվուդում։ Ռոլեր, զովացուցիչ ըմպելիքները, տանձի, դեղցի, մանգոյի եւ վարդի համերով լիմոնադներ եւ հանքավան հանքային ջուրը։ Իդեպ Տաթևիկ, դու փորձել ես վարդի համով լիմոնադը։ Այո, իհարկե փորձել եմ, Մարիանա, եւ ասեմ, որ յուրահատուկ համ ունի։ Այո, ես համամիտ եմ քեզ հետ։ Իսկ հասցեն, որտեղից դու կարող ես ձեռք բերել այս լիմոնադները, հետեւյալն է. 13012 Satiko Street համար 6 North Hollywood California 91605 հասցեով։ Իդեպ նշեմ, որ կարող եք ձեռք բերել նաև Զեյթուն նպարատնից։ Մեր հաղորդումը հովանավորում է նաև Եղնիկ ռեստորանը, որը ունի շատ համեղ ճաշատեսակներ նախատեսված տարբեր առիթների համար։ Դե իհարկե մատչելի գներով։ Այստեղ գործում է նաև Թյուգո ծառայություն։ Եղնիկ ռեստորանը գտնվում է North Hollywood-ում։ Եվ ովքեր ցանկանում են սովորել լատինամերիկյան, եվրոպական, դասական եւ այլ ոճի բարեր, կարող են հաճախել Munchyan Sisters Dance Studio։ Սիրով սպասում ենք ձեզ։ Իսկ տեղեկությունների համար զանգահարել 818-517-9516 հեռախոսահամարով։ Լավ, Տաթևիկ, իսկ այժմ եկ անցնենք մեր այսօրվա թեմային։ Շատ բարի։ Մեր այսօրվա թեման բացառիկ է, սիրելի հեռուստադիտող, քանի որ մենք այսօր որոշել ենք նվիրել մեր շատ սիրելի հայրիկներին, հայրերի տոնի կապակցությամբ։ Եվ նաև բացառիկ են նրանով, որ մենք հրավիրել ենք աղջիկների, ովքեր շատ են սիրում իրենց հայրիկներին։ Այո, Մարիանա, մինչ հյուրերի ներկայացնելը, նախ ես համառոտ տեղեկություն եմ ուզում ներկայացնել մեր հեռուստադիտողներին եւ մեր հյուրերին հայրերի տոնի մասին։ Հաճախ։ Հայրերի տոնը Ամերիկայի Միացյալ Նահանգներում տոնում են հունիս ամսվա 3-րդ կիրակի օրը։ Արդեն 101 տարի է, ինչ տոնում են այս տոնը։ Այս տոնը տոնելու միտքը եղել է Miss Sonora Smart Tatine 1909 թվականին։ Այո, Տաթևիկ, գիտես նաև ինչ եմ կարդացել, որ հայրերի տոնը ունի ավելի քան 4000 տարվա պատմություն։ Բավականին հետաքրքիր է։ Այո, լավ, իսկ այժմ եկ ներկայացնենք մեր շատ սիրելի հյուրերին։ Գնացինք։ Նարինե Դալդումյան, մասնագիտությամբ մանկավարժ։ Բարի երեկո։ Սոնա Շաբոյան, Burbank High School-ի աշակերտուհի։ Բարի երեկո։ Աննա Արաքելյան, Los Angeles Valley College-ի ուսանողուհի։ Բարի երեկո։ Եվ Կրկին Valley College-ի ուսանողուհի Տայիսա Հայրապետյան։ Բարի երեկո ձեզ։ Եվ մեր հաղորդման մշտական մասնակից մանկավարժ հոգեբան եւ Տիբետյան բժշկության մասնագետ Լևոն Մոսինյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ եկեք սկսենք մեր զրույցը մեր շատ սիրելի հայրիկների մասին։ Հայրս մեր տան հիմքն է, խորհրդատուն է, ուժն է։ Իսկ ձեզ համար ինչ խորհրդանիշ է ձեր հայրը։ Իմ հայրը սպորտսմեն է, թեթև ատլետիկա, ահա։ Եվ ես նրան շատ եմ սիրում։ Հայրս ինժեներ է մասնագիտությամբ, երկար տարիներ աշխատել է Երևանի կաբելային գործարանում։ Ինչպես դուք նշեցիք, իմ մեծ խորհրդատուն է, օգնականը, ընկերը, շատ հարցեր իրեն դիմում եմ եւ միշտ օգնում է ինձ։ Այո, կարծում եմ շատ քիչ աղջիկներ կլինեն, որ կապաշեն լինեն իրենց հայրիկների հետ։ Իսկ դուք ինչ կասեք, ինչ խորհրդանիշ է ձեզ համար ձեր հայրը։ Իհարկե, ինչպես դուք նշեցիք, տան հիմքն է, ամբողջ ուժը ինչ որ հարցով պետք է լինում, հայրն է, որ պետք է դիմենք ամեն ինչով վստահված։ Շատ ենք սիրում։ Իմ հայրը Երևանում եղել է հեծանվորդ։ Հետո մենք այստեղ եկան գործուղման որպես գլխավոր հյուպատոսի տեղակալ։ Ողջունում եմ հայրիկես։ Այսքան եմ։ Եվ Պարոն Մոսինյան, մի հարց ձեզ։ Ինչն է պատճառը, որ հիմնականում տղաները մայրիկների հետ են կապված, իսկ աղջիկները հայրիկների։ Դա ֆիզիկայի օրենքն է, թե բնության օրենքն է։ Նախ շնորհավորում եմ բոլոր հայրերին։ Մանավանդ ազատամարտիկներին զոհված, նրանց ընտանիքներին համբերություն եմ ցանկանում, խաղաղություն, երջանկություն իրենց կյանքը ճիշտ կազմակերպելու մեջ։ Սա ամենակարևորն է, որ չանտեսենք, որովհետև
նրանց կյանքի հաշվին է, որ իրենց զավակները ապրում են, շարունակում են իրենց կյանքը, նրանց հիշողությունները, այսօր բոլորին եմ շնորհավորում, թե ողջ մնացածներին, որոնք փորձում են իրենց զոհված ընկերների ընտանիքներին տիրություն անել, իրենց խորհուրդով, իրենց հոգեբանական, ասենք, վարք ու վարվելաձևով, որ կարողանան պակասը չզգան իրենց հայրերին։ Իսկ ինչ մնում է ամեն մարդ շատ, ես հիմա լսեցի է աղջիկներին, շատ կարճ սեր էր, գուցե հետո կարտահայտվեն, ասենք սպորտի համար սիրեցի կամ ինժիներության համար կամ որովհետև մեզը միշտ կինո է տանում կամ աշխատավարձն է, բարձր, լավ շորեր է առնում և այլը, եկեք սա մի կողմ թողնենք և փորձենք հասկանալ, թե որպես մարդ այդ հայրը, որովհետև կարող է երեխա ունենա, բայց հայր չլինի, ինչպես որ մայրը կարող է երեխաներ ունենա, բայց մայրություն չունենա մեջը, չնայած բնության բերումով բոլոր կանանց մայրության հատկությունը տրվում է։ Հիմա ես կուզենայի ավելի շատ աղջիկները կարողանային ներքին հոգեբանականը ներկայացնել իրենց հայրերի, ոչ թե արտաքին երևացողը այն ձևով, ինչ ձևով, որ հարևանն է ճանաչում իրենց հորը, սպորտսմեն է, կամ ինժիներ է, կամ մանկավարժ է, կամ լավ մարդ է, այսինչ մեքենան է քշում եւ այլը, ուրիշ ինչ ձևով կարելի է բնութագրել հորը, միթե այդքան քիչ են ճանաչում։ Ես կուզենայի, որ ազատ խոսեն եւ դրանով շնորհավորեն իրենց վարք ու վարվելաձևով, իրենց կարծիքով իրենց հոր նկատմամբ շնորհավորեն, ոչ թե ինչ-որ մի հատ բացի կառնեն, «Օ, հայրիկ, քեզ շատ եմ սիրում, գնան մի հատ համբյուրեն, մի հատ ինչ-որ թխվածք ուտեն և դրանով անցնի գնա»։ Սա շնորհավորանք չեմ համարում ես, գուցե ձև է ընդունված, բայց ինձ համար դա շնորհավորանք չի, դրա համար կուզեմ, որ անկեղծ խոսեն։ Եվ ուզում եմ նաև նշել, որ պատահական չէ, որ բոլորիս հագուստների վրա գրված են «That is girls» կամ «That is princess»։ Այո։ Եվ աղջիկներ, ավելի խորը մտածենք, ինչի համար եք սիրում ձեր հայրիկներին։ Չեմ կարծում, որ մենք ինչ-որ ասացինք, դա ուղղակի պատճառն էր, ինչի համար ենք սիրում, դա ուղղակի ներկայացնում էինք, մենք մարդուն սիրելու համար պետք է ներքինը սիրես, ոնց որ չես կարող ուղղակի սիրել, ինչա ինքը փող է բերում տուն կամ ինչ-որ տանուժն է, սիրում ես իրա բնավորությունը, դու իրա մեծացնված օրվանից իր կողքին ես եղել ու սիրում ես այն ջերմությունը, որ իրա մոտից ստացել ես դու, այն ամեն մի պահը, որ քեզ օգնություն է պետք եղել ու դիմել ես ինքը իրա կարողացել է հայրը քեզ օգնել, ամեն մի փոքր մանրուկ, այն ինչ որ տեսնում ես իր վերաբերմունքը քո մոր նկատմամբ, ոնց որ քեզ ցանկանում ես, որ դու էլ կյանքում գտնես ինչ որ մեկին, որ այդ ձև քեզ վերաբերվի, դա է, որ մի տեսակ հայրը է դա, քեզ ուղղություն է տալիս, որ ինչ տիպի մարդ կուզենաս դու հետո ապագայում տեսնել, սենց բաներ արեց, վերաբերվեց մորը, դուրդ եկավ, կուզենամ իմ կողքի էակն էլ այդ նույնը ունենա, ինչ որ մի բան, որ դուրդ հանկարծ չկա, կփորձես, որ այդ մի բանը չլինի, բայց ամենայն դեպս փոքր ժամանակվա ինձ մեծացած ենք, դա ենք տեսել, դա ենք սովորել, հենց դա էլ դրա համար էլ փորձում ենք դա գտնել ուրիշի մոտ։ Այո, ես մյուս աղջիկներից էլ կուզեի լսել, կուզենաք ձեր սիրած տղան նման լիներ ձեր հայրիկին։ Այո, խոսապողից։ Ես շատ կուզենայի, որ իմ հայրիկին նման եղներ, իմ հայրը շատ բարի է, ընկերական, բոլորին օգնում է ու շատ լավ էակա։ Ես կուզենայի, որ իմ սիրած էակը իմ հայրիկի պես նման լիներ իրեն։ Նմանապես, այն բոլոր հարկանիշները, որ ես առհասարակ գնահատում եմ մարդկանց մեջ, կարող եմ հպարտորեն ասել, որ հայրս օժտված է այդ բոլոր հարկանիշներով և ես իրոք շատ կցանկանայի, որ նման լինեին։ Ինչ ես ամենից շատ գնահատում քո հոր մեջ։ Բարությունը, նվիրվածությունը, արդարությունը, անկեղծությունը և ավելի շատ, այդպես կարող եմ թվել։ Այո։ Պարոն Մոսինյան, իսկ դուք կցանկանայիք, որ ձեր աղջիկը ապագա ամուսինը ձեզ նման լիներ։